գոյություն ունեն ինչ-որ կաթնատու եւ մսատու մայրեր։ Մարդը չունի ինստինկտ։ Կկն ոչ թե ամենալավն է, կկն նորմալ է։ Քո երեխայի հետ ինչ ասես անում են, վերջում գայսին դե ազիզ ջան, դե արդեն Ինչ վտանգներ, ինչ ռիսկեր ունի արհեստական կաթնախառնուրդը։ մահը կարելի է լինում կանխարգելել բրոկոլիտը, այդ երբ որ աղիները սկսում են փթել։ Իրանք կերակրում են իրենց քունը տանում է։ Այդ հենց նրանից է, որ այդ հորմոնը արտադրվում է։ Կրծքի կաթը ինքը հավելյալ մեջը ցավազրկողներ է պարունակում։ Երեխան ինձ օգտագործում է ծծակի փոխարեն 9 ամիս մամայի փորիկում, 9 ամիս մամայի փորիկի վրա։ Մի գրկի քեզնից կախվածություն կձեռք բերի, իամոց ստրեսի հորմոններ են արտադրվում ուղեղի մեջ։ Ամեն մամա մտածում է, ինչ անկա բաներ է գրած։ Խաշի հետ եք համեմատում այդ կաթնախառնուրդը, որ իսա մարսած անցնում է աղիների մեջ, այլ զուգարան չեն ուղղորդի։ ինքը կենթանի է, ակա, ինքը ռոբոտ չի, որ բենզինը լցրեցիր, Մի տարեկանից հետո կաթը ջուր է ու դառնում։ այդ իմ ամենասիրածն է երևի։ Պապան Աստված գիտի որտեղով է քայլել, կրծքի քաղցկեղի հավանականությունը քչանում է, մազերս թափվում են, ատամներս փշրվում են, կոչվում է ուրախության, երջանկության, սիրո հորմոն։ Կաթը սկչացել է։ Մեջքիս վրա պարկեցի կտրվեց, ու իրանք այդ դեղը խմում են ու ընկնում են կրակը։ Նախորդ հաղորդմանը Աստրիդ ես մենակով էի, այդ ժամանակ քյուր չունեի, խոսում էի ծննդաբերության մասին, առհասարակ ծննդաբերական process-ը, ինչ է, ոնց է իրականացվում ու մի քիչ անդրադարձ արեցի Հայաստանում ծննդօգնության ընդհանուր վիճակին ու ծննդաբերական վախերին, որոնք խանգարում են կանանց դրական փորձառություն ունենալու հարցում։ Այսօր կուզեմ խոսենք կրծքով կերակրումից, քանի որ դու կրծքով կերակրման մասնագետ ես։ Երբ մենք մեր շրջապատում անգամ հետևում ենք մեր ընկերներին, ովքեր պատրաստվում են ծնող դառնալ, նկատում ենք, թե ինչ մանրամասնությամբ են ամեն մանրուքին հետևում, չէ, ինչ մահճակալ առնել, ինչ սայլակ առնել, ինչ հագուստ գնել, որ ալերգիկ չլինի, հատուկ միջոցներ, բոլորը բնական եւ այլն։ Բայց ես նկատել եմ, որ մայրիկների շատ քիչ մասը, հայրիկների մասին անգամ չեմ ուզում խոսել, շատ քիչ մասն են, որ առհասարակ մտածում են, թե ինչպես են կերակրելու իրենց նորածին երեխային։ Այսինքն որոշումը ինչպես են կայացնելու, կերակրել կրծքով, թե օրինակ արհեստական կաթնախառնուրդով։ Ու եթե անգամ ընտրում են դրանցից որևէ մեկը, ինչպես են այդ որոշումը կայացնում։ Կուզեմ մի փոքր դու մասնագիտական տեսանկյունից պատմես կրծքով կերակրման, կրծքով կաթի առավելությունների ու նաև համեմատես բաղադրությունները կաթնախառնուրդի, կրծքի կաթի։ Շատ լավ։ Ինձ թվում է արժի անդրադառնալ հենց հղիության շրջանին, ինչպես դու արդեն նշեցիր, որ հղի կանայք հիմնականում հետաքրքրվում են անգամ սկսում են հետաքրքրվեն իրենց արգանդի մեջ գտնվող երեխան այսքան շաբաթականում ինչքան չափսեր ունի, զարգացումը ոնց է ընթանում, դա նորմալ է, հետո սկսում են շորիկներ, մահճակալ, սայլակ, այս ֆիրմայի, այն ֆիրմայի թանկանոց, այսքան, այնքան եւ այլն, ու բոլորը մտածում են, դե ինչա բնական process է կերակրումը, ինքը ինքնաբերաբար կստացվի, կամ նաև հիմնվում են մեր հետսովետական միֆերի վրա, որ իբր թե գոյություն ունեն ինչ-որ կաթնատու եւ մսատու մայրեր, այսպես ասած, ինչի իհարկե այդպես չի։ Ու ցավոք սրտի մենք հետագայում արդեն շատ խնդիրներ ենք տեսնում այդտեղից բխած, որովհետև մարդը չունի ինստինկտ։ Մարդը բացարձակ ոչ մի ինստինկտ չունի, սա ասեմ, բայց հատկապես կերակրման հետ կապված որ մամաները մտածում են, դե ես ինստինկտիվորեն սենց կանեմ ինքն է կբռնի, չէ, դա այդպես չի աշխատում, ասեմ ավելին, նույնիսկ դեպք ա եղել Արգենտինայում, եթե չեմ սխալվում, որ գարիլան որը ամբողջ կյանքը իր գազանացումը անցկացրել, ինքը ունենում է ձագուկ, ու ինքը չի իմանում այդ ձագուկին ինչ անի։ Այսինքն ոչ միայն մարդը չգիտի դա ոնց իրականացնի, այսինքն սոցիալական ասպեկտ մեջը կա, նաև առհասարակ պրիմատները պետքա ունենան կյանքում փորձ կերակրման, որպեսզի կարողանան կերակրեն։ Ու ինչ արեցին, ինչ մտածեցին այնտեղ մի կրծքով կերակրման մասնագետ գտան, որը մի քանի օր գնում էր ու իր վանդակի մոտ կերակրում էր իր սեփական երեխային ու մաման տենց նայեց, ասաց, հա, եթե երևի սենց են անում, ինքը սկսեց կրկնօրինակել ու արդեն կարողացավ կերակրել։ Այնպես որ փորձը շատ կարևոր է այս հարցում ու պետք է արդեն գիտելիքներով համալրվել ամենասկզբից։ Պետք է ես ավելի շատ նույնիսկ խորհուրդ կտամ ոչ թե ինչ որ հմտությունների մասին կարդալ, այո, բազայինը պետք է իմանալ, բայց շատ
նյուանսներ կան, որոնք դու հասկանում ես, որ պետք կգան անմիջապես process-ի մեջ։ Նաև խորհուրդ կտամ կոնտակտներ ունենալ, ում կարելի է դիմել, թեկուզ դա կարող է լինի շատ փորձով ընկերուհի, ապարտադիր չի մասնագետ լինի։ Այդպես, ցավոք սրտի մեր ծննդատներում ասում են, որ այսինքն ինքնակոչ ինչ որ մասնագետներ կան, այդպես կոչված, բայց իրենք պատշաճ աջակցություն չեն կարողանում ցուցաբերել։ Այ մի հատ որ ասում ենք ինքնակոչ, այդտեղ մի հատ խնդիր կա, այդ ծննդատների թեման շատ ակտուալ է։ Կան ինչ-որ բուժքույրեր, որոնք որ մասնակցում են 1-2 սեմինարի, որտեղ խոսվում է կրծքով կերակրումից։ Դա մոտավորապես ինձ թվում է նույնն է, որ ես on-line $10 առնեմ Udemy-ի կամ Coursera-ի կրծքով կերակրման բանը, չէ, սեմինարը, լսեմ ու հաջորդ օրը գնամ ծննդատուն, ասեմ, բարի ես կերակրման մասնագետ եմ։ Ճիշտ եմ հասկանում։ Շատ ճիշտ եք հասկանում, որովհետև մասնագիտանալու համար, այն էլ խոսքը գնում է բազային մասնագիտանալու համար, պետք է մինիմում 100 ժամ ոնց որ լեկցիաների եւ շատ պրակտիկա եւ շատ բաներ դու արդեն պրակտիկայում ես սկսում հասկանալ այն ինչ որ թեկուզ դու անցել ես, թղթի վրա կարդացել ես։ Էնպես որ այո, այդտեղ մեծ խնդիր կա կապված բուժքույրների հետ եւ մենք դա տեսնում ենք հենց իրենց ոնց որ մոտեցումով, վերաբերմունքով, որ կարծես թե ամեն տեղից մենք լսում ենք, որ կկն ամենալավն է, կկն լավ է, ասեմ, դες սեղել խնդիր կա, որտեղ կկն ոչ թե ամենալավն է, կկն նորմալ է։ Այսինքն, երբ որ մենք ասում ենք ամենալավն է, այդ իրականում ես ձեզ ասեմ, արհեստական կաթնախառնուրդների արտադրողների մարքեթինգային քայլն է, երբ որ իրանք ասում են կկն լավագույնն է, ստացվում է, որ կխնել նորմալ է։ Նորմայի սահմաններում է, իրականում այդպես չի։ Այսինքն մենք օճառ ենք ընտրում ու պետք է ընտրենք ամենալավը կամ միջին կամ վատ որակի։ Սա ստացվում, հա։ Ուրեմն ես պատմեմ, թե արտասահմանում շատ առաջատար երկրներում դա ոնց է կազմակերպված, այդ process-ը նախ անկախ ստատուսից ծննդատանը, ինչպես եւ ցանկացած հիվանդանոցում իրավունք չունեն քո մարմնի կամ քո երեխայի մարմնի հետ ինչ որ մանիպուլյացիաներ իրականացնել, եթե քո ստորագրությամբ թուղթը իրենք չեն ստացել։ Այսինքն քո համաձայնությունը իրենք չունեն։ Ինչա կատարվում ի տարբերություն այնտեղի մեր մոտ, կատարվում է այն, որ քո երեխայի հետ ինչ ասես անում են, վերջում գայսին դե ազիզ ջան, դե արդեն արհեստական ենք շշով տվել ու դու դրանից հետո փորձում ես կերակրես ու արդեն երեխան չի բռնում, որտեղ անգամ այդ մի շիշը կարող է արդեն երեխայի մոտ համոզմունք, այդպես ասած, առաջացնի, որ նորման նա է, իսկ սա էս ինչ են ինձ բերե տվի, ես չեմ հասկանում։ Ահա, մեկ շիշ կաթնախառնուրդ երբ որ ասեցի, ես նաև հիշեցի, որ շատ կարևոր բան պետք է ավելացնեմ այստեղ, այն որ անգամ մեկ շիշ կաթնախառնուրդը, որը երեխան ստանում է անմիջապես ծննդաբերությունից հետո, մայրական խեժի փոխարեն իր աղեստամոքսային համակարգում արդեն միկրոբիոմը դրա պատճառով սխալ է ձևավորվում ու այլապես նորմայի չի գալիս, ամբողջ կյանքում մի քիչ այդ pH, այսինքն թթվայնության մակարդակը նորմայից բարձր է լինում։ Ինչ որ չափով իհարկե 40 օրվայի դեպ ասեմ մոտավորապես ընթացքում իջնում է այդ մեկ շշից հետո, ինչ ասեմ 40 օրն էլ քիչ չի, բայց երբեք չի հասնում իր այդ նորմալ սահմանին, որը պետք է մարդը ունենա։ Իսկ եթե օրինակ հիմա փորձենք մարդկանց, ովքեր չգիտեն կամ դեռ չեն հասցել ուսումնասիրել հիմնական տարբերությունները ու ինչպես որոշում կայացնեն այդ կրծքով կերակրումը վերջի վերջո իրականացնել թե ոչ, այսինքն նորաթուխ մայրիկներ կամ դեռ հղի կանայք, ասենք մի րոպեիվա մեջ պատկերացրու լիֆտ ենք նստել իրենց հետ ու պետք է հղի կնոջը բացատրել, թե ինչի իր երեխային փորձի կերակրել կրծքով ու թե ինչ վտանգներ, ինչ ռիսկեր ունի արհեստական կաթնախառնուրդը, որը իհարկե շատ լայն տարածում ունի ու անգամ Հայաստանում ես վիճակագրությունն էի նայում, ամեն երկրորդ երեխան ստացվում է արհեստական կաթնախառնուրդով է սնվում։
Չնայած նրան, որ մեզ մոտ մայրերը ունեն մինչև 3 տարի մայրական արձակուրդի իրավունք, մինչև 3 ամիսը վճարովի, այսինքն հնարավոր է կազմակերպել կրծքով կերակրումը, եթե կա ցանկություն, բայց չկա կրթություն, չկա աջակցություն եւ չկա բավականաչափ ցանկություն։ Հիմա պետք է խնդրեմ քեզ, Համոզեմ այդ մայրիկին։ Նախ ես ասեմ, որ ես կողմնակից չեմ համոզելուն, որոշ հետազոտություններ փաստում են նրա մասին, որ մարդը իր որոշումը կայացնում է նախքան դրա մասին բարձրաձայնել, անգամ նախքան այն պահը, որ ինքը գիտակցում է, որ ինքը այդ որոշման է եկել, այնպես որ արդեն այդ համոզմունքը բարձրաձայնած, որ ես որոշել եմ չեմ կերակրելու, այդպեսի կնոջը շատ դժվար է, բարդ է ինչ-որ փաստարկներով հետել։ Ինքը չի որոշել։ Ես դες ասեմ, որ մոտավորապես ընդամենը 5%-ն է կանանց, որ ինքնակամ հրաժարվում են, ասում են, ես որ ունենամ չեմ կերակրի, հիմնականում կանայք ուզում են, անգամ ես մասնագետ լինելով, որ այդ ոլորտում անդադ պտտվում եմ, գրեթե այդպիսի դեպքեր չեմ հանդիպել։ Բայց ինչի ավելի շուտ ապատեղեկատվությունը գնում է նրա պատճառով, որ այդ մամաները, որոնց մոտ չի ստացվում կերակրումը, իրանք ուզում են իրանց ինչ-որ կերպով արդարացնեն, դրա համար ասում են ինչ ա եղել, տարբերություն չկա, ինչ հակափաստարկ ես կարող եմ բերեմ, ինձ թվում է այդտեղ արդեն ստատիստիկայով կարելի է խոսալ միայն ուրիշ ելք չկա, ես ուրեմն հենց այստեղ գալուց առաջ թարմացնում էի ոնց որ նյութերը ու կարդացի, որ 1 տարվա ընթացքում մահանում է վաղ տարիքում 5.7 միլիոն երեխա, որից 2.7 միլիոնը մահանում են կամ անմիջապես ծննդաբերության ընթացքում կամ դրանից առաջ, մնացած երեխաների դեպքում մահը կարելի է լինում կանխարգելել ու այդ 70%, որոնց կարելի է կանխարգելել մահը, շատ մեծ տոկոս է կազմում կրծքով չկերակրելը որպես պատճառ մահվան, որովհետև հատկապես եթե երեխան ժամկետից շուտ է ծնվել, այնտեղ էնտերոկոլիտի հավանականությունն է բարձրանում չկերակրելու դեպքում էնտերոկոլիտը այդ երբ որ աղիները սկսում են փթել երեխայի մոտ ու դա գրեթե անբուժելի է, փորձում են օրինակ կտրել, չգիտեմ ինչեր անել, բայց հիմնականում այդ երեխաները մահանում են։ Նույն շարքին է դասվում տեսողության խնդիրները, ինչպես մենք գիտենք կամ չգիտեմ ինչ որ միգուցե չգիտի, վաղաժամ ծննդաբերած երեխաները այդպես կոչված ռետինոպաթիա են ունենում եւ ելի մոտավորապես 60% դեպքերում դա կանխելի է, ինձ թվում է դժը կարող է տոկոսը ավելի շատ ես սխալ եմ հիշում, բայց կանխելի է, կարող է այդ երեխաների մոտ չլինի, եթե իրանց առաջին ու միակ սնունդը լինի կրծքով կաթը։ Չգիտեմ էլ ինչ փաստեր կարելի է բերել, ինձ թվում է այսքանն էլ անգամ հերիք։ Մի քիչ բանի կաթի ու կաթնախառնուրդի միկրոէլեմենտների տարբերությունը ու կրծքով կերակրման արդեն առավելությունները երեխայի համար ինչա տալիս երեխային։ Միկրոէլեմենտների տարբերության մասին ես կարող եմ երևի շոկային sense info and clickbait-ի մակարդակի տալ, որ կրծքի կաթի մեջ դեռևս հայտնի է մոտավորապես 500 բաղադրիչ, այն ինչ որ բացահայտվել է, իսկ անընդհատ ինչ որ հետազոտություններ կատարվում են։ Իսկ լավագույն ամենաթանկ կաթնախառնուրդի մեջ ընդամենը 40-ից 50 բաղադրիչ է լինում, եւ ինձ թվում է այդ արդեն բավական է։ Այնտեղ մտնում են հիմնական կարևորագույն միկրոէլեմենտներ, այնտեղ վիտամինները, միներալները ու կարծեմ շատ ուրիշ բան չկա, հա, նու սպիտակուցա կա, միներալներ են։ Կաթնախառնուրդի մասին է խոսքը։ Դա կաթնախառնուրդի մասին են։ Կնոջ կաթի մեջ նաև առկա են հորմոններ, որոնք կարգավորում են երեխայի քնի ռեժիմները, ոնց որ փուլերը, առհասարակ ոնց որ չգիտեմ, շատ մամաներ երևի նկատել են, որ իրանք կերակրում են իրենց քունը տանում է։ Այդ հենց նրանից է, որ այդ հորմոնը արտադրվում է ու համ մամայի քունն է տանում, դրանից ամենախոհ քունն է, այո։ Դուպանի մասին է, չէ՞, խոսքը զույգի մասին։ Մելատոնինի մասին հիմնականում, ինքը պարունակում է կաթի մեջ, նաև այսպիսի հետաքրքիր բան կա, որ մենք շատ անգամ լսում ենք, որ ծծելը հանգստացնում է երեխային, այո, դա այդպես է, բայց կրծքի կաթը ինքը հավելյալ մեջը ցավազրկողներ է պարունակում, այսինքն
Եթե մենք երեխային տալիս ենք սոսկա, այդ նույն էֆեկտը չունի, ինչ որ եթե մենք տանք իրեն անմիջապես մամայի կուրծքը։ Դե բացի դրանից երեխան ստեղծված չի ծծակ ուտելու համար է։ Միանշանակ։ Սա ուղղակի ինչ որ կարճացնող ճանապարհ է երևի թե, բայց բնությունը չի ստեղծել ծծակ, ստեղծել է երեխա, որը ունի մամա։ Հա։ Այստեղ էլ շատ հետաքրքիր է, որովհետև ինձ շատ հաճախ երբ գրում են, այսպես են ձևակերպում, որ Աստրիդ ջան ինձ օգնեք, իմ երեխան ինձ օգտագործում է ծծակի փոխարեն։ Չի կարող երեխան մորը օգտագործել, այն էլ օգտագործել ինչ որ ապրանքի փոխարեն։ Երեխան ինչ որ կարիքներ ունի, բայց քանի որ իր աշխարհի հետ հարաբերվելու միջոցները սուղ են, դա ինչա լացնա, ժպիտն է, մի քիչ ավելի զարգացած, մոտ 2 ամսականի մոտ դա կարող է ծիծաղը լինի, ուրիշ ինքը տենց արտահայտչամիջոց չունի։ Մնացած իր անհանգստություն եւ այլն փոփելու համար, փարատելու համար իրեն պետք է լինել մամայի հետ։ Անկամ այսպես խոսք կա, ասում են 9 տարի մամայի փորիկում, 9 ամիս մամայի փորիկում, 9 ամիս մամայի փորիկի վրա։ Այսպես ու այդտեղ իհարկե մեծ մասը կազմում է ԿԿ-ն ըստ պահանջի, ոչ թե ժամերով, որ ազիզ ժամ պիտի 10 րոպե կերակրես, 3 ժամ ինքը քնի, այնտեղ։ Սովետական շրջանի բժշկությունը հորդորում էր պահել ժամային ինտերվալ երեխային չգեր սնելու եւ նաեւ այդպես ասվում է չմանիպուլացնել, մամային չմանիպուլացնելու համար։ Այդպես ասվում էր, այդ չմանիպուլացվելը հետաքրքիր է, երեխան չի կարող այդ տարիքում մանիպուլացնել, ինքը կարող է մենակ իր պահանջի մասին տեղյակ պահել, բայց դա շատ հետաքրքիր միտում ուներ հատկապես սովետական շրջանում, որ պետությանը պետք էր, որ հասուն մարդը գնա ուրեմն աշխատի գործարաններում կամ ինչ-որ հիմնարկներում ու դրա համար երեխան այն ժամանակ դիկրետը ի դեպ շատ կարճ էր տևում, սկզբից 1.5 ամիս էր մոտավորապես, հետո երկարացրեցին մոտավորապես 60-ական թվականներից հետո դառավ 3 ամիս։ Իրանց պետք էր, որ երեխան կարողանա սնուցվի մամայի կաթով, որտեղ այն ժամանակ որակյալ այլընտրանք գոյություն չուներ, մաման երեխային դնի բարուրի մեջ ու դուրս գա իր գործերով, այսինքն ոնց որ դա պետ պատվեր է եղել այդ նորմերը իջացնելու։ Այսինքն այս ինդուստրիալ հեղափոխությունների արդյունքում փոխվել է, հա, վարքաբանական ազդեցություն են ստացվում ունեցել ծնողավարության վրա, որ քարոզել են ձեր երեխաները ձեզնից կախված են, կրծքով քիչ կերակրեք կամ կարճ կերակրեք կամ ժամով կերակրեք։ Այդ կախվածությունը, այո, այդ սովետից եկած թեմա է, մի գրքի քեզնից կախվածություն կձեռք բերի, շատ հետաքրքիր է, ինչ երեխա չունի կախվածություն իր ծնողից։ Մենք միջև չենք դառնում հոգեբանորեն եւ ֆինանսապես անկախ, մենք սենց թե նենց կախված ենք։ Ուր մնաց այդ երեխան, որ բացարձակ իր կյանքում ոչ մի բան չի կարող իրականացնել առանց մեծահասակի միջնորդության, հա, ինչ կախվածության մասին է խոսքը գնում, միայն բնական, այսինքն։ Այնպես որ խորհրդատրվում ընդհակառակը շատ գրկել, շատ գրքի մեջ պահել, մաքսիմալ երեխայի կարիքները հոգալ, իդեպ ես ձեզ ասեմ, որ հոգեբանները այսպիսի բաներ նկատել, որ ինչքան երեխան իր պահանջները բավարարված է զգում վաղ տարիքում, այդքան ինքը ավելի ազատամիտ ու խելացի է լինում հետագայում, խելացի բացատրեմ ինչի, որովհետև երբ որ երեխան անդադ չբավարարված է, իր ամոց ստրեսի հորմոններ են արտադրվում ուղեղի մեջ, իսկ այդ ստրեսի հորմոնները ճնշում են ճանաչողական ֆունկցիան, այսինքն երեխան տագնապի պատճառով չի կարողանում գնա աշխարհը ուսումնասի, ինֆորմացիա ստանա այդ աշխարհի մասին, փոխարենը ինքը անընդհատ այդ տագնապի մեջ, հա, երբ է մաման ինձ վերցնելու, երբ է մաման տուն գալու եւ այլն այսպես թեմաներով։ Եթե օրինակ ավելի sense սոցիալական շփումների տեսանկյունից նայենք կրծքով կերակրման կարևորությանը, մամա-բալիկ կապը ինչքանով է փոխվում կրծքով կերակրման դեպքում կամ ինչ է հիմնական տարբերությունը կրծքով կերակրվող երեխայի դեպքում եւ օրինակ
կատնախառնուրդ ուտող երեխայի դեպքում։ Նաև նշենք, այստեղ շատ մի հատ նուրբ պահ կա, ըստ ԱՀԿ-ի էլի վիճակագրության մայրիկների 97%-ը, ծննդաբերող կանանց 97%-ը կարող է կերակրել կրծքով։ Մնացած 3%-ը չունեն համատեղելի, օրինակ բուժում, ինչ որ հիվանդության եւ այլն չեն կարող կրծքով կերակրել։ Այսինքն ստացվում է, որ փաստացի գրեթե բոլորը կարող են կերակրել, եթե ցանկանում են, բայց սա նաև մայրիկի որոշումն է իհարկե կերակրել թե ոչ, եւ ոչ ոք չի մեղադրում կանանց, որ իրենք չեն կերակրում կրծքով, չէ՞, այսինքն հիմա մամաները, ովքեր լսում են կրծքով կերակրման ռոպագանդայի մասին, հաճախ նեղվում են դրանից, չգիտես ինչու։ Ես ձեզ ասեմ, որ իրենք ուղղակի բաց են թողում այն կարևոր փաստը, որ այդպես կոչված ռոպագանդայով զբաղվում են հիմնականում համացանցում այլ կանայք, մեծամասամբ իհարկե կանայք, բայց թաքնված ռոպագանդա անընդհատ, որը ասենք անընդհատ մենք ստանում ենք, դա հեռուստացույցից է, գովազդից է վճարովի, անգամ ես ձեզ ասեմ, իհարկե դա մի 3 տարի առաջ էր, բայց ես տեսել եմ իմ աչքերով, որ Երևան մոլի հատուկ սենյակում, որը նախատեսված է երեխաների խնամքի եւ կերակրման համար, պաստառներ էին շշերով, այսինքն դա գովազդաշիշ, սոսկա, պոլիկլինիկաներում էլ կան արհեստական։ Միանշանակ եւ դա ավելի ազդեցիկ ռոպագանդա է, որովհետեւ դու չես նկատում աննկատ այդ ինֆորմացիան գալիս է ու երբ որ դու արդեն այդ որոշումը կայացնելու փուլին ես հասնում, արդեն նորմալիզացված է քո մոտ այդ որպես նորմալ փորձառություն ու դա շատ մեծ կապ ունի, որովհետև օրինակ տեսեք, հա մենք քարոզում ենք, հա հոդվածներ են գրվում, որ եկեք սոսկամի տվեք ԱՀԿ-ի այդ պունկտերի մեջ ծննդատան անմիջապես պատի վրա մեծ գրած է լինում, որ եթե պլանավորում եք կերակրել կրծքով, ապա կերակրեք բացառապես կրծքով 6 ամիս, սոսկա եւ այլ փոխարինող միջոցներ մի տվեք, բայց ամեն մամա մտածում է, ինչ անկապ բաներ է գրած, չեմ հասկանում, իմաստը որն է, հա, ինչ կա դրա մեջ, բոլորը տվել են, այդ նորմալ է, ես գիտեմ, իմ շրջապատում բոլորն էլ այդպես են անում, հոպ տալիս է ու հետո արդեն երբ որ խնդիր ալնում, նոր ինքը հասկանում է, որ ուրեմն իզուր չէր ասված, այդ ամեն ինչի տակ ոնց որ բազակ է։ Ինչ անել, ոնց օգնել, որ կրծքով կերակրումը Հայաստանում դառնա ոչ միայն նորմալ, այլև խրախուսելի երևույթ։ Իսկ հիմա հանրային վայրերում կերակրող մայրերին հաճախ քարկոծում են ու հատկապես կանայք, շատ հետաքրքիր բան կա այստեղ, շատ ավելի ագրեսիվ են վարքագծով իրենց դեպի կերակրող մայրերը, ասենք, չգիտեմ, սրճարանում փոքր երեխայի հետ ինչ որ կնոջ տեսնեն, կասեն մնա տանը մինչև երեխատ կգնա օրինակ բանակ կամ համասարան, հա, ինչ անել, որովհետև կանայք մենակ են ու չունեն աջակցություն, չունեն կրթություն, իրենք էլ ինքնուրույն երևի չեն կարողանում ինքնակրթվել։ Նախ ես ձեզ ասեմ, որ մեր հասարակությունը առհասարակ կնյատյաց է եւ կրծքով կերակրումը այդ կնատիատության ոնց որ կերակրման կամ ջատագովելն էլ թեկուս ընդհակառակը փնովելն էլ ցանկացած դրսևորում այդ միջոցով է ուզում դուրս գա, այսինքն կինը կերակրում է, վատնա չի մտածում, որ չգիտեմ, այնտեղ ուրիշ գործեր տանը կան եւ այլն, չի կերակրում, վատնա երեխու մասին չմտածեց, այսինքն առհասարակ կինը քիչ տեղ ունի, որտեղ ինքը կարող է հանգիստ դրսևորվել ու իրեն ոչինչ չասեն, ու ինձ թվում է ամենակարևորը դրա հետ պայքարն է, կրծքով կերակրումը երկրորդական է, որովհետև մենք կնոջը իհարկե չենք կարող մեղադրենք, որ ինքը չի կարողանում հանրային ինչ-որ ճնշումի տակից դուրս գա ու ուղղակի վերցնի կերակրի, որտեղ երեխան կարիք ունի, անգամ ես էլ երբ առաջին երեխայիս ունեցա բավականին ջահել էի ու ինձ էլ էր շատ ամոթ կերակրել ու ասեմ ձեզ, որ ես դրա պատճառով շատ շուտ կորցրեցի մեր այդ կապը եւ կրծքով կերակրումն էլ շուտ ավարտվեց, որտեվ ամաչում էի, որովհետեւ հեշտ էի տրվում այդ կողքից ասված բաներին, որ մանիպուլյացիաների, ինչ ա եղել, ոչինչ, կարևորը սովորի, կարևորը ուսումն է, իսկ հիմա ես հասկանում եմ, որ երեխան դա մեծագույն պատասխանատվություն է, ինչպես մենք հղի ժամանակ մտածում ենք, ինչ անենք, որ չհիվանդանանք, ինչ անենք, որ եթե հիվանդացել ենք, այնպիսի բուժում ստանանք, որ
երեխան փորի մեջ մաքսիմալ քիչ վնասվի, նույն ձև մենք պետքա դրա մասին մտածենք իրեն ունենալուց հետո, իսկ որպեսզի երեխան լավագույն իր համար ստարտը ստանա, ինքը բնականաբար պետք է ուտի այն նորմալ բիոլոգիական սնունդը, որի ակնկալիքով ինքը առհասարակ ծնվել է, իր օրգանիզմը ակնկալում է, որ այդ նյութը պետք է ստանա, ստեղից մենք կարող ենք անցնել խոսակցությանը ֆիզիոլոգիական, այնտեղ առողջության հետ կապված հարցերին։ Առաջինը կարող եմ ես օրինակ բացատրել, մենք բոլորս երևի գիտենք, ասում են առողջության համար ավելի լավ է կրծքով կաթը, բան կարելի է մի քիչ այստեղ մանրանալ, օրինակ նշեմ, որ քաղցկեղի հատկապես ենթաստամոքսի քաղցկեղի, շաքարախտի եւ նման այսպեսի ծանր վիճակների հավանականությունը քչանում է երեխայի մոտ, երբ նա ուտում է կրծքով կաթ, բացատրեմ պատճառը, որովհետեւ կրծքի կաթը ինքն իրեն սկսում է մարսել անմիջապես այն պահից հետո, երբ ինքը հայտնվում է երեխայի բերանում։ Այսինքն այդ բոլոր բիֆիդոֆակտորները արդեն իր մեջ պարունակում է եւ փաստացի երեխայի ենթաստամոքսը բավականին պասիվ վիճակում է գտնվում, դա երեխան մենք գիտենք ծնվում է իր բոլոր օրգանները դեռ լավ զարգացած չեն, իրան պետք է որ ժամանակ է պետք զուտ շահել եւ ընդ որում կաթնասունների մոտ այդ կաթնարդարությունը հենց դրա համար է, որ երեխան հասցնի օրգանները այնտեղ նորմալ զարգանան եւ այլն, որ վերջապես ինքը կարողանա մեծերի պես սնվել։ Ու եթե կրծքով կերակրման ընթացքում այդ ստամոքսն է պասիվ, որտեվ թթվայնությունը այդքան չի բարձրանում, կարիք չկա այդքան ստամոքսը հյութ արտադրելու ենթաստամոքսը հանգիստ է, կաթնախառնուրդ տալու դեպքում այդ ամեն ինչը ասենց աննորմալ ինտենսիվ սկսում է աշխատել, ժամանակից շուտ սկսում է իր ինտենսիվ այդ ֆունկցիան իրականացնել ու արդյունքում բնականաբար տուժում է օրգանիզմը։ Ստվում է հիմնական գայթակղությունն է, որ կաթնախառնուրդ ուտող երեխաները երկար են քնում նորածին հասակում, դե քանի որ դուք մասնագետներդ հաճախ նշում եք, որ խաշի հետ եք համեմատում այդ կաթնախառնուրդը, որ ինքը այնքան կալորիական է, որ ասենք 4 ժամ պահանջվում է երեխայի փոքրիկ թեր զարգացած օրգանիզմից, որ դա լիարժեք ինքը կալորիական չի։ Իմ ասածը հենց դա է, որ եթե երեխան կրծքի կաթով կաթ է ստացել ու ինքը պրոստը սենց պարկած է իր մոտ արդեն մոտ 20 րոպեվա ընթացքում ստամոքսից կաթը կիսա մարսած անցնում է աղիների մեջ, իսկ որոշ մասը այդպես էլ չի մարսվում, միանգամից ներծծվում է աղիների պատերով անմիջապես կաթի մեջ, որովհետև կրծքի կաթը այնքան մոտ է իր բիոլոգիական այդ բոլոր բաղադրիչներով մեր ընդհանուր օրգանական այդ հյութերին, որ մեջ կան, որ երեխայի համար նորմալ է անմիջապես հենց կաթ ձևով արյունի մեջ անցնելը։ Արհեստականի դեպքում դա երեխան full 100% պետք է իրականացնի մարսողությունը, հետո նոր տրանսպորտիրովկա լինի աղիների մեջ, հետո նոր ու այդ իրոք շատ ծանր process է այդ տարիքի երեխայի համար։ Այդքան նաև հղիների հետ աշխատելու արդյունքում էլ ինձ թվում է ինչ որ բաներ ինձ համար ավելի պարզ են դարձել ու կարող եմ ասել, որ մենք կրթական ցենզի պակաս ունենք կրծքով կերակրման առհասարակ կնոջ առողջության հարցում ու ինձ թվում է մինչև ծննդաբերությունը պետք է կանանց հետ աշխատել, իրազեկել կրծքով կերակրման մասին, ու սա պետք է արվի ծննդատներում, այսինքն պետությունը պետք է մասնակցային դեր ունենա այս ամեն ինչի մեջ, իհարկե նաև պետք է ընտանիքները աջակցեն։ Ինձ թվում է պետք է պետությունը նաև վերահսկի հանրային վայրերում ինչ որ պայմաններ ստեղծել կրծքով կերակրման համար։ Իհարկե սա մի քիչ նաև կարող ենք ենթադրել, որ թողնվում է թեկուզ ձեռնարկատերերի վրա, նույն սրճարաններում պայմաններ ստեղծել եւ այլն, բայց ինձ թվում է, եթե պետական մակարդակով քարոզ իրականացվի կրծքով կերակրման, որը որ մոր եւ մանկան առողջության առանցքային կետերից է, ձեռնարկատերերը իրենք անգամ կփորձեն ինչ-որ բան անել, այսինքն հատկացնել անկյուն, հատկացնել սենյակ, հատկացնել աթոռ, չգիտեմ, ինչ-որ մի բան, որ մայրերը իրենց ապահով զգան, որ երեխայի հետ կարող են դուրս գալ եւ երեխան սոված չի մնա ուղակի, այլ զուգարան չեն ուղղորդի։
Ասեմ ձեզ, որ իմ կարծիքով ամենաէֆեկտիվ տարբերակը դա դրական գովազդն է։ Ոչ թե ասել, որ դու վատն ես, որ չես կերակրում, այլ այնպիսի աժիոտաժ դրական ստեղծել դրա շուրջ, որ այդ ձեր ասած ձեր նատկատերը համարի, որ ինքը մոդայիկ լավ բան է արել, եթե կինը կարող է շատ հանգիստ իրան զգալ այդ միջավայրում, որը ինքը աշխատացնում է կոպիտ ասած։ Ինչ կապված է հանրային վայրերին, դա վերահսկելի չի, որովհետև հանրային վայր կարող է գա ցանկացած սոցիալական կտրվածքի մարդ իր անձնական համոզմունքներով ու դու չես կարող երբեք պաշտպանված լինես ինչ որ կողմնակի ազդեցությունից անկառավարելի։ Զուտ ինձ թվում է այ ռոպագանդան ճիշտ ռոպագանդա է, իմ ասած դրական ռոպագանդան պետք է հեռուստացույցից գա, ռադիոից գա, պաստառներով գա, այն նորմալ բոլոր միջոցները, որոնք արտասահմանում օգտագործվում են նաև մեր մոտ են օգտագործում, երբ որ պետք է ինչ-որ սլաբադա ոդկա գովազդել, հա, այդ բոլոր միջոցները եթե տրվեն դրան, իհարկե այլ պատկեր կունենանք։ Մեկ էլ խոսենք այդ հիմնականում կրծքով կերակրման շուրջ ստեղծված միֆերից, որոնք խանգարում են էֆեկտիվ կերակրման process ունենալու հարցին։ Խոսանք միֆերից, ուղղակի ես ավելի կոնկրետ կուզենայի ինչ որ լսեի, ինչ ես դու որպես մամա լսել, որպես խմբի ակտիվ մասնակից լսել, բացատրեմ ինչի, որտեղ այդ միֆերի ցանկը անընդհատ նորոգվում է, ոնց որ նոր միֆեր են հայտնում, այսինքն հայտնվում է ինչ որ գիտելիքների, գիտության վրա հիմնված նոր խորհուրդներ կապված ինչպես էֆեկտիվ կերակրել եւ այլն, մեր այդ նորմալ է, հա, մամաների գիտակցության մեջ ինչ որ մեկը սենց մի քիչ նենց չհասկացավ, մի քիչ նենց չհասկացավ, նոր միֆեր են ձևակերպում։ Դրա համար միգուցե դու ինքդ նշես, ես անդրադառնամ դրանց։ Օրինակ, որ պետք է ռեժիմով կերակրել երեխային, մի տարեկանից հետո կրծքի կաթը ջուր է դառնում, երկար կրծքով կերակրումը բացասաբար է ազդում կնոջ առողջության վրա, սրա մասին կուզեմ մի քիչ ավելի մանրամասն խոսես, նաև ռիսկերը ես էլ գիտեմ, բայց ուզում եմ դու նշես, թե ինչ ռիսկեր է կանխում հենց կրծքով կերակրումը, որ կրծքի կաթ ուտող երեխային պետք է անպայման ջուր տալ, որովհետև ինքը ծարավ կմնա։ Կապված նրա հետ, որ պետք է ռեժիմով կերակրել, մի քիչ էլի անդրադարձրեն, կարելի է մի քիչ էլ մանրամասնել, բացատրեմ։ Ուրեմն կուրծքը գեղձ է եւ երեխան էլ ինքը կենթանի է, ակա, ինքը ռոբոտ չի, որ բենզինը լցրեցիր, ինքը այսքան կիլոմետր գնաց, всё, էլի պետք է լցնես, չէ։ Ինքը օրինակ մի կերակրման ընթացքում կարող է նյարդայնացել էր զուտ կամ կներեք ճիշտ էր ուզում աներ, այդ պահին նյարդայնացավ, լարվեց, մամայից կուրծ կուզեց, մաման տվեց, բայց ինքը ասենք քիչ կերավ քանակությամբ։ Հաջորդ անգամ ինքը շատ կերավ, բայց մենք եթե այդ 3 ժամ ինտերվալները պահում ենք, մենք կարող ենք քաշի անբավարար ցուցանիշ գրանցել, եթե ռեժիմով կերակրելու մասին խոսք գնա։ Ինչի ես ասի, որ կուրծքը գեղձ է, այսինքն ինչի հատուկ նշեցի, որ կուրծքն էլ գեղձ է, եթե ինքը քիչ ստիմուլյացիա է ստանում, ապա օրգանիզմը ստանում է ոնց որ ազդանշան, որ պետք է քչացնել կաթի քանը։ Առաջիկ պահանջարկի այո, հենց դա է ազդում։ Երբ որ մաման նստում է ու սպասում է, որ կրծքերը լցնեն, չէ՞ մենք շատ հաճախ ենք այդ լցում, Աստrid ջան, չեն հասցնում լցվեն, մաման դրանով ավելի է քչացնում իր կաթի քանակը, իսկ երբ ընդհակառակը ամեն բանին լացուկոցին կամ ընդհանրապես ցանկալի է լացին չհասցնել, ամեն անհանգստությանը ի պատասխան սկզբից առաջարկում է կուրծք, հետո նոր արդեն անցնում է մյուս հարցերը լուծելուն, այդ ժամանակ երեխան հավանաբար մեծ հավանականությամբ ոչ մի խնդիր չի ունենա, եթե այլ ինչ-որ խնդիրներ չկան ֆիզիոլոգիական իր կամ մամայի մոտ։ Մի տարեկանից հետո կաթը ջուր է դառնում։ Այդ իմ ամենասիրածն է երևի։ Ես չգիտեմ այդպես ասողները առհասարակ որտեղ են տեսել այդ ջուրը, որովհետև ընդհակառակը հետազոտությունները ցույց են տալի, որ մի տարեկանից հետո կրծքի կաթը դառնում է ավելի թանձր, ինչպես այն խեժները, որ իրանք առաջին մի քանի օրը տեսել են, ինքը պարունակում է ավելի շատ իմունոգլոբուլիններ, իսկ դա շատ կարևոր է, որովհետև մի տարեկանից հետո երեխան սկսում է հեզազոտել աշխարհը բերանի միջոցով, այսինքն ինքը ինչ տեսնում է, հոպ դնում է բերանի
երեխանի մեջ, պապայի կոշիկը, երբ որ պապան գործից գալիս է, իսկ պապան Աստված գիտի որտեղով է քայլել, որտեղ է աշխատում, կարող է մեկ օրինակ շնաբուծարանում է աշխատում կամ չգիտեմ, ձի է խնամում կամ չեմ անում, ասենց բաներ, ու այդ երեխային այդ իմունոգլոբուլինները հարկավոր են, որ ինքը ամեն ինչից աղիքային ինֆեկցիա չունենա, ամեն ինչից վատ չլինի, ատամների ծկլտման շրջանում դա շատ մեծ աջակցություն է կրծքով կերակրումը, որտեղ երեխան այդ փուլում շատ հաճախ վատ ինքնազգացողության պատճառով հրաժարվում է սննդից, առհասարակ ցանկացած այլ իրավիճակում էլ կարող է օրինակ գրիպ հիվանդացավ կամ պատվաստում ստացավ, էլի կարող է հրաժարվել սննդից ու այդ տարիքի երեխայի քաշը այնքան էլ մեծ չի, ինքը չափսերով մեծ չի ու իր 1-1.5 գցած քաշը կիլոգրամ արդեն էական ազդեցություն է անում ունենում մի քանի 100 գրամ անգամ երևում է արդեն ոչ միայն երևում է, շատ թուլանում է երեխան, վատ է իրան զգում, չի կարողանում վազվզի, հիմնականում կրծքով կերակրվող երեխաները այդ խնդիրները ավելի թեթև են տանում։ Եվ երբ որ մենք ասում ենք հիմնականում, նաև մենք պետք է նշենք, որ երեխային պետք է համեմատել մենակ իր հետ, այսինքն ոչ հարևանի երեխու, որը կճի կերե, բայց ինքը խնդիր չի ունեցել, որովհետև եթե քոնը անգամ կկը ուտելով խնդիր ունի, ով գիտի ինչ կլներ, եթե ինքը ուտեր կատնախառնուրդ։ Սա էլ պետք է հիշել։ Ու մի հատ կարևոր բան եմ ուզում այստեղ նշել, որ այն երեխան, որը մի տարեկանից հետո կաթ չի ստանում մայրական, ինքը ոչ թե համալրում է այդ էներգիան, որը պետք է ստանար կաթից, այլ սնունդով ոչ ինքը չի համալրում, ինքը ուղղակի դրա պակասն է ունենա, բացատրեմ ինչու, որովհետև դեռ աղեստամոքսային համակարգը լիարժեք ձևավորված չի երեխայի մոտ եւ ինքը չի կարողանում սննդից յուրացնի այն քանակությամբ իր համար անհրաժեշտ միկրոէլեմենտները ու դրա պատճառով ինքը համալրում է դա դեռ կրծքի կաթով ու մոտ 2 տարեկանի մոտ ավելի դաժե նույնիսկ 3 տարեկանի մոտ կարելի է ասել, որ այդ process-ը արդեն նենց համակարգվել է, որ երեխան կարա հանգիստ անցնի արդեն ընդհանուր սեղանին ընտանեկան։ Կնոջ առողջության վրա ինչպես է ազդում կնոջ առողջության վրա շատ մեծ ազդեցություն ունի իրականում, սկսենք հենց կրծքի առողջությունից, որ չնայած մեր մոտ որոշ շատ հետաքրքիր մամոլոգներ ասում են, որ ըստ իրանց կարդացած տեղեկությունների կրծքով կերակրումը ոնց որ քաղցկեղի հավանականությունը ավելացնում է մամայի մոտ, բայց իրականում ես տենց բան չեմ հանդիպել։ Այն նյութերը, որ ես եմ ուսումնասիրել, բոլորը վկայում են նրա մասին, որ երկրորդ տիպի կրծքի քաղցկեղի հավանականությունը քչանում է մոտավորապես 6%-ով ամեն կես տարին մեկ կերակրման։ Դրա մասին բարբերաբար UNICEF-ը խոսում է, իրազեկում է, ինձ թվում է, այսինքն դա արժանավատ աղբյուրների մասին ենք խոսում, ոչ թե ինչ-որ մի հետազոտողի։ PubMed-ում շատ ինֆո կա դրա մասին, բացի դրանից կարող եմ նշել, որ կրծքով կերակրող մաման ավելի լավ է յուրացնում սննդից կալցիումը, չէ՞, մենք օրինակ հաճախ լսում ենք, վայ, երեխուս ուզում եմ կրծքից կտրեմ, որովհետև մազերս թափվում են, ատամներս փշրվում են, իրականում դա խնդիրը այդտեղ կրծքով կերակրումը չի, այլ մամայի դիետան առհասարակ կերակրման ընթացքում եւ հղիության ընթացքում, որ եղել է դրանից առաջ, իսկ կերակրման ընթացքում մամայի այդ կալցիումի յուրացումը սննդի մեջից շատ ավելի լավն է անում, այսինքն 100 գրամ տվարոգից ինքը ավելի շատ կալցիում է ստանում, քան ուրիշ կին, որը չի կերակրում։ Նշեմ նաև, որ դիպրեսիաներն են քչանում, այսինքն սրությունը քչանում է այն կնոջ մոտ, որը կերակրում է, որովհետև կերակրման ընթացքում օքսիտոցինը արտադրվում, որը հենց կոչվում է ուրախության, երջանկության, սիրո հորմոն։ Այստեղ ցավոք սրտի մի հատ տխուր բան կա, որ ասում են որոշ դեպքերում ասում են ոչինչ դու որ կերակրես, ոնց որ այդ դիպրեսիան քո մոտ կանցնի, այստեղ մի հատ ծուղակ ընդհանրապես կա, որի մասին ես համարում եմ կարևոր նշել, որ երբ որ դու գտնվում ես դիպրեսիայի մեջ, դու չես ուզում ոչ կերակրել, ոչ խնամել, ոչ մի բան չես ուզում անել ու միայն համոզելով չի,
պետք է աջակցություն համապատասխան։ Նաև մանգալն է դրսում, այսինքն վիտամին D-ն անտիդեպրեսիայի դեմ, լավ դրական ազդում, նաև շատ լավ կլինի ժամանակին հոգեբանին դիմել, մասնագետների առհասարակ դիմել, որովհետև շատ տխուր պատմություններ են իրական մնում, որ այնտեղ կկն արդեն շատ երկրորդական է։ Հա, բայց եթե մամայի մոտ տենց ինչ որ էապես խնդիրներ չեն եղել ու համենայն դեպս գոնե ինքը մեխանիկորեն կարողանում է այդ դեպրեսիվ շրջանում պահպանել կկան, հա, տենց մամա կա որ նայում ես աչքերի մեջ առանձնապես ոչ սերկաբա, ինքը տենց մեխանիկորեն դրում, կերակրում է երեխային են կողմա դնում, իր մոտ հավանականությունը մեծ է որ դրական ելք կունենա այդ վիճակը։ Հա, կհաղթահարի այսինքն դրանցներ։ Մեկ էլ երևի ամենատարածված միֆերից մեկն է, որ էլի անկյունակարային է կրծքով կերակրման process-ի մեջ, մի օր արթնանում են կանայք ու խմբերում էլ շատ տեսնում ես գրել են կաթս քչացել է կամ ես կաթ չունեմ, կաթս վերջացավ, այսինքն այնտեղ ինչ որ միֆական բան կա, որի մեջ լցվում է այդ կաթը ու իրանք մտածում են այդ բանկայի տակը կամ ծակը կամ օրինակ վերջացավ ու այլևս հնարավոր չի իրան լիցքավորել։ Խնդրում եմ բացատրես մարդկային լեզվով, թե ինչպես է գոյանում կրծքի կաթը եւ մի օրում չի կարող գնալ հարևանի տուն ու այլևս չվերադառնալ։ Այդ թեմայով շատ հետաքրքիր բաներ են ասում, մեջքից վրա պարկեցի կտրվեց, մածուն կերա կտրվեցի, սպաս չի կարելի ուտել, էս չի կարելի, այն չի կարելի, իրականում ինչպես ես ասեցի, կուրծքը գեղձ է։ Ու ըստ որոշ հետազոտությունների սենց մարդիկ գցում բռնում են այդ գիտնականները, որոնք մարդու ֆիզիոլոգիայով առհասարակ զբաղվում են, հավանաբար քրտնագեղձերից է առաջացել կուրծքը ձևավորվել ու չէ որ մենք գիտենք որ դու ուզում ես փորի վրա պարկի, ուզում ես մեջքի վրա պարկի, ուզում ես մածուն կեր, դու քրտնում ես, որովհետև դա գեղձ է, ինքը ունի կոնկրետ նպատակ ու արտադրվում է այն ժամանակ, երբ որ այդ նպատակը հարմար է, նույնն էլ կրծքով կերակրման ընթացքում է տեղի ունենում։ Եթե կուրծքը դատարկվում է բավականին հաճախ եւ լիարժեք, ինքը լցվում է։ Եթե ինքը չի աշխատում, կաթը քչանում է, հետս հետ է։ Մի օրում առհասարակ գեղձի աշխատանքը չի կարող կասեցվել, ինչ որ անգամ, եթե հա շատ անգամ ասում են, չգիտեմ, երևի մոտ ստրես էր, դրանից կտրվեց, իրականում կտրուկ ստրեսի ընթացքում մեր օրգանիզմում արտադրվում է ադրենալին, որը այդ օքսիտոցինը, որ մենք ասենք երջանկության, ուրախության հորմոն, նաև պատասխանատու է կաթի արտահոսքի համար, ինքը բլոկ է անգնում։ Այսինքն մենք կաթ ունենք, բայց ինքը չի կարողանում կրծքից դուրս գա։ Հա, եւ բնականաբար, եթե մաման այդտեղ արդեն ոչինչ չի անում, այստեղ մի շարք միջոցներ կան, կարող է այդպես պատահի մի քանի օրում իրոք օրգանիզմդ որոշի, որ ավելի լավ է կտրեմ, խնդիր չառաջանա։ Բայց նաև ես կուզեի ավելացնել, որ հիմնականում դա վաղ շրջանում է, չէ՞ որ մի քանի օրվա մեջ հնարավոր է կրծքի կաթը, այսինքն այդ վերջանը, այսպես ասած, բայց ինչքան երկար ես կերակրում, այնքան ավելի, այսինքն օրերով կարող ես չկերակրել, բայց կաթը կա, երեխան նորից կուտի, այնպես որ մամաներ անգամ կարող են գնալ մի քանի օրով փախնել, հանգստանալու ու վերադառնալ իրենց երեխաների կերակրել։ Այդ դեպ շատ կարևոր կետ դու նշեցիր, որին արժի անդրադառնալ, որովհետև ես չեմ կարդացել որևէ նման ինֆորմացիա մեր հայալեզու դաշտում, ինֆորմացիոն այն է, որ երբ մենք ունենում ենք երեխային, մեր մոտ միանգամից պրոլակտինը, որը պատասխանատու է կաթի արտադրման համար, ասենց կտրուկ բարձրանում է շատ մեծ քանակով ու ինքը հենց պատասխանատու է նրա համար, որ մեր մոտ սկսում է շատ կաթ արտադրվել եւ այլն, բայց ընթացքում առաջին 3 մոտավորապես ամսից հետո իր ոնց որ տոկոսը սկսում է նվազել մեր օրգանիզմում։ Մոտավորապես 1-1.5 տարեկան երեխա ունեցող մամայի մոտ այդ տոկոսը համարյա չի տարբերվում այն կնոջ օրգանիզմի պրոլակտինի մակարդակից, որը չի կերակրում ընդհանրապես, բայց այնուամենայնիվ ինքը իր մոտ արտադրվում է կաթ։ Հիմա բացատրեմ ես ոնց է լինում, որովհետև երբ որ մենք սկզբից ունենում ենք, մեր մոտ կաթի քանակությունը էնդոկրին միջոցով է կարգավորվում, այսինքն հորմոնով պայմանավորված է, այդ պրոլակտին հորմոնով է պայմանավորված։ Երբ իր մակարդակը սկսում է իջնել, արդեն օրգանիզմը իր վրա ուրիշ ֆունկցիա է վերցնում, պահանջարկ առաջարկ այդ ձեր ասած ֆունկցիան վերցնում ու ոնց որ կաթի պատասխանատուն, թե դա ինչ քանակությամբ կարտադրվի, ոնց որ դրվում է երեխայի պահանջը, ոնց որ
Պահանջմունքի վրա է, թե երեխան ուտում է, հա։ Եթե մաման էլ առաջարկում է, թե կարող է երեխան ուզենա մաման չտա, ասի չեմ տալի, այնտեղ սկսում է քչանալ։ Իսկ տենց մարմանդ իհարկե մի քիչ կա, հա, ճիշտ նշեցիր, որ մամաները կարող են գնան մի տարեկանից հետո անգամ կարող են գնան 10 օրով բացակայեն, երկրից թեկուզ բացակայեն, ու հա իրանց մոտ ինչ որ քանակով քչանում է, անգամ կարող են շատ հաճախ խորհուրդ են տալի, նույնիսկ եթե ասենք խնդիր չկա, կարող ես չկթել, կգաս կսկսես կերակրել, էլի կսկսի արտադրվել։ Այսինքն մամաները այդ սարսափը չպետք է ունենան, որ իրենք հավերժ կապված են կրծքով կերակրմանը եւ սա ավարտն է իրենց բոլոր այլ գործերի առանց երեխայի։ Բնականաբար ոչ, շատ հանգիստ նույնիսկ ողջունելի է, որ մաման 10 ամսականից հետո վերադառնա իր գործի։ Այն որ մեր մամաները երբ ուզում են կտրեն երեխային կրծքից, նախ շատ հաճախ լինում է, որ իրենք տեղյակ չեն, որ կա գրականություն դրա մասին, ինչպես անել, որ դա չլինի տրավմատիկ փորձ ոչ երեխայի համար, ոչ կնոջ համար, թե հոգեբանական տեսանկյունից, թե ֆիզիոլոգիական տեսանկյունից։ Երկրորդը շատ անգամ լինում է, որ մաման այդ ինֆորմացիան ունի, բայց ասում է դե մեր հետ չաշխատեց եւ այլն եւ այլն։ Եվ այդ դեպքում հաճախ իրենք դիմում են գինեկոլոգին։ Եվ մեր գինեկոլոգները խորհուրդ են տալիս խմել հորմոնալ դեղ, որը ճնշում է պրոլակտինի մակարդակից։ Մենք ինչպես արդեն ասացինք, պրոլակտինով կարգավորվում է առաջի ընդամենը մի քանի ամսվա ընթացքում։ Ու իրանք այդ դեղը խմում են ու գնում են կրակը, որովհետև բացարձակ ոչ մի ազդեցություն չի ունենում այդ դեղը, կուրծքը շարունակում է լցվել, իսկ իրանց գինեկոլոգը արդեն ասել է, դե որ դեղը խմես, հանկարծ ոչ մի բան չանես, որ այնտեղ դադարի արտադրվել, ու իրանք կարող են ունենալ այդ շրջանում մաստիտ, տաքություն դրա պատճառով, այդ դեղից նաև առաջացած սրտխառնոց, դեզօրիենտացիա եւ այլ խնդիրներ։ Իսկ ոչ միայն կրծքով կերակրում, այլ կրծքով կերակրման ավարտը պետք է լինի սահուն եւ ընդունելի մայրիկի ու երեխայի համար։ Միանշանակ հենց այդպես պետք է լինի, որովհետեւ անգամ եթե դեղը չեն խմում, շատ անգամ ուղակի մի օր մաման վեր կացավ, ասում է, այսօրվանից ուզում եմ չկերակրեմ, կամ օրինակ մի օր նստած ասում է, մյուս շաբաթվանից կտրելու եմ։ Ոչ, դա ինչ որ հարատև գործընթաց է, այսինքն ոչ մեկ քեզ չի ասում դու պարտավոր ես կերակրել 2 տարի, չնայած դա շատ խրախուսելի եւ ցանկալի է, բայց դե հիմա մարդը տարբեր հանգամանքներ, բայց եթե ինքը արդեն մոտ իր ապագան կարող է պլանավորել, ավելավա 2-3 ամիս ունենա իր առաջ, որպեսզի կարողանա սահուն իրականացնել այդ ամբողջ process-ը։ Շնորհակալություն Աստրիդ, շատ բան կա խոսելու այս թեմայով, բայց մնացածը երևի մայրիկներին խորհուրդ տանք ուղղակի շատ կարդան կրծքով կերակրման մասին, հայալեզու անգամ ռեսուրս կա, Facebook-յան խումբ կա, ԿԿ սենյակ, որին կարող են միանալ, բան իմաց ադմիններ, եւ նաեւ մասնագետներ, որոնցից մեկը դու ես, որ սիրով անշահախնդիր հաճախ օգնում ես աջակցում մամաներին այդ բարդ ու պատասխանատու process-ում։